Բարև ձեզ սիրելի լրագրողներ, շնորհակալություն, որ եկել եք, սիրելի քաղաքացիներ, այս մամուլի ասուլիսը հրավիրել ենք այն պատճառով, որ նախ պետք է հասկանանք, ամփոփենք այս երկու շաբաթների նախընտրական քարոզարշավը եւ այն խայտարակ վիճակը, որ ստեղծված է, վախի ու ատելության քարոզի մթնոլորտը եւ տպավորություն է, որ կա ընդհանրապես ռեսուրսների մրցավազք ամեն կողմից ու ստացվում է այնպես, որ մարդը պետքա ընտրություն անի, ում արտաքին ուժերի օգտին է ընտրելու Մոսկվա, Բրյուսել, Բաքու, Վաշինգտոն եւ որևէ մեկը չի խոսում նրա մասին, թե Հայաստանին ինչ է պետք, Հայաստանի ընտրությունը, որը պետք է լինի։ Ու նաև պետք է մենք հասկանանք ի վերջո լուծումը որն է, այս իրավիճակից ելքը որն է եւ ոնց ենք դուրս գալու։ Նախ այսօր այնպես է ստացվել, որ այնպիսի իրավիճակ ունենք այս իշխանության նաև պահվածքով ստեղծված է, նրանք դարձել են վախ սերմանող վախի ասպետներ ու ատելություն տարածելու վարպետներ ու նաև խաբեության վարպետներ։ Իրենց փորձում են դիրքավորել իբրև ժողովրդավարության պաշտպաններ, որպես մարդու իրավունքների պաշտպաններ, բայց տեսեք նաև իրավիճակը ինչպես է։ Ստեղծված է այնպիսի համակարգ, սխեմա, որ մարդկանց մեջ տարածվում է համատարած վախ ու սփռում են սպառնալիքներ, վախը ինչպես անձնական, այնպես էլ պատերազմի վախ, եւ այդ իրավիճակը անընդհատ զարգացնում պահում են, որովհետեւ դրա վրա է նստած ամբողջ քարոզարշավը եւ դա տարածվել է ամբողջ երկրով մեկ, այսինքն փոխանակ ավելի միասնական լինենք, ավելի համախմբված լինենք, ամբողջը նստած է պարակտման ու թշնամանքի վրա։ Եվ այդ ժողովրդավարության իբր sense մթնոլորտի այդ շղարշի ներքո, որ նայում ենք ինչ է տեղի ունենում։ Նայեք, ես անցյալ շաբաթ հրապարակեցի ձայնագրություն։ Ձայնագրությունով հստակ ցույց տվեցինք, որ գործում է սխեմա, որ Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջի օրինակով ցույց տվեցինք, որ կազմակերպված բարձր մակարդակով մարդկանց պարտադրում են ուսանողների, դասախոսների, պարտադրում են գնալ իշխանության նախընտրական հավաքներին ու ինչ, մինչև հիմա ոչ մի բան, ոչ մի արձագանք հատուկ անունները նշել էի, մեր հանցագործության մասին հաղորդմամբ ներկայացրել էինք, ովքեր են պատասխանատուները, որ ոչ թե, որ որևէ մեկը չփորձի ոչ ուսուցիչներին ճնշումների ենթարկել, ոչ դասախոսների, ոչ ուսանողների, որտեղ նրանք են ի վերջո նաև այն մարդիկ ում ճնշում են, այդ զոհերը, ում էլ հետո փորձում են պատժել։ Եվ ոչ մինչ այս պահը հատուկ նշել ենք նաև անուններ։ Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան, Սուրեն Պապիկյան, Լիլիթ Մակունց, որևէ մեկը նրանցից հարցաքննվել է, որևէ մեկը նրանցից ձերբակալվել է, իսկ ինչ է տեղի ունենում հակառակ կողմից, իշխանության հետ իրավապահ մարմինները ստացվում է սինխրոն աշխատում են։ Իշխանությունը մի հատ հայտարարություն անում է միտինգի ցույցի ժամանակ, միանգամից սինխրոն հայտարարությունը անմիջապես լինում է իրավապահ մարմիններից։ Այստեղ ընդհանրապես կապ չկա ոչ մարդու իրավունքների, ոչ ժողովրդավարության հետ։ Ամբողջը քաղաքական այս քարոզարշավի բաղադրիչներով է։